Բարի լույս, բարի օր, բարի երեկո, ողջունում եմ բոլորին։ Սիրելիներս, այսօր միասին խելու ենք մի տորտ, անունը ասորտի։ Թե ինչու ասորտի, մնացեք միջև վերջ, հետևեք տեսանյութին և կիմանաք, թե տորտը ինչու է կոչվում ասորտի։ Ստացվում է շատ համեղ, շատ փափուկ և շատ հեշտ է պատրաստվում։ Թե ինչ, բարի դիտում։ Բիսկվիտը պատրաստելու համար ես արդեն նախապես պատրաստել եմ այսպես ամեն ինչը առանձին առանձին։ Երեք մասերի եմ բաժանել, քանի որ պատրաստելու ենք երեք բիսկվիտն էլ շերտերը տարբեր համերով։ Ես պարզապես այսպես առանձին արեցի, որպեսզի լինի ավելի պարզ։ Ուրեմն, ամեն մի բիսկվիտի համար մեզ ինչ է անհրաժեշտ։ 2 ձու, 100 գրամ թթվասեր, 100 գրամ ալուր և 100 գրամ շաքարավազ։ Մենք բիսկվիտը պատրաստելու ենք լիմոնով, օգտագործելու ենք և լիմոնի կեղևը և հյութը։ Նույն գործողությունը կատարելու ենք նորից 2 ձու, 100 գրամ սմետան թթվասեր, 100 գրամ ալուր և 100 գրամ շաքարավազ, և մեր մյուս բիսկվիտը լինելու է ընկույզով, 100 գրամ էլ ընկույզ։ Եվ մյուս բիսկվիտը նույնպես լինելու է 2 ձու, 100 գրամ թթվասեր, 100 գրամ շաքարավազ, 100 գրամ ալուր, և մյուս շերտը լինելու է դարչինով։ Ահա, սիրելիներս, ես առանձնացրեցի այսպես, որպիսի լինի ավելի պարս, ավելի հեշտ։ Նույն գործողությունը ես հիմա միայն կպատրաստեմ 1 բիսկվիտը և նույնը կրկնելու ենք 3 անգամ։ Եվ այստեղ միայն դրել եմ միասին, որ 3 բիսկվիտների մեջ էլ օգտագործելու ենք վանիլին, սոդան, կացաղ և մի փոքրիկ աղ։ Սա բոլոր բիսկվիտների մեջ ավելացնելու ենք չափաբաժինները, այսքանի ես կգրեմ բաղադրատոմսում։ Ահա, մեզ անհրաժեշտ է լինելու հարիչ և մեր այսպիսի խմոր պատրաստելու պարագաները։ Դե ինձ իրենները սկսենք արդեն պատրաստել մեր առաջին բիսկվիտը, կսկսենք երևի հենց լիմոնով բիսկվիտը։ Եվ հիշեցնեմ, որ բոլոր բաղադրիչները պետք է լինեն տան ջերմաստիճանի, և ձուն, և թթվասերը։ Ահա, կավելացնենք մի պտղունց աղ և կշարունակենք արելը։ Եվ քիչ չափաբաժիններով հիմա կավելացնեմ շաքարավազը։ Արդեն ձուն հարեցինք, ես հիմա կհեռացնեմ հարիցը և արդեն կաշխատենք ձեռքով, ձեռքի հարիչով։ Հիմա, այստեղ ավելացնում ենք թթվասերը։ Իդեպ ասեմ, կարող ենք թթվասերը ավելացնել սոդայով, թեյի գտալով, բայց ոչ շատ լիքը սոդայով։ Սիրելիներս, սա թթվասերը, լավ կմաքրենք բաժակը, այ այսպես։ Հալով կավելացնենք կացաղ, այ այսպես, մի պուջուրի կավել, ահան։ Եվ կհարենք ձեռքի հարիչով, կխարնենք այս ամենը։
Հիմա այստեղ արդեն կանցկացնենք քերիչով։ Սա կդնեմ մի կողմ եւ քերիչով կանցկացնեմ լիմոնը։ Պետք է օգտագործենք լիմոնի եւ կեղևը եւ հյութը։ Ահա, ինձ մոտ արդեն պատրաստ է եւ լիմոնի քերուկը, կեղևը։ Հիմա կավելացնենք խմորին։ Ահա։ Եվ ես միայն լիմոնի հյութը հանել եմ կես լիմոնից։ Ահա, սիրելիներս, մի հատ կխառնենք։ Հիմա քիչ չափաբաժիններով կավելացնենք ալյուրը։ Թեթև խառնելու։ Ահա, մեր առաջին խմորը արդեն պատրաստ է, հիմա ես կուղարկեմ դեպի ջեռոց և կտխենք 200 աստիճանի տակ։ Հիմա կպատրաստենք մեր հաջորդ շերտը, հաջորդ խմորը, որը լինելու է արդեն նույն բաղադրիչները, նույն քանակը և այստեղ լինելու է միայն և միայն ընկույզ, առանց լիմոնի։ Ավելացնում ենք ընկույզը։ Իսկ այսին խմորը արդեն պատրաստ է, հիմա կհանեմ տապակից և այնտեղ կտեղափոխեմ մեր այս ընկույզով խմորը և այսպես հերթականությունով կտխենք մեր 3 շերտերը։ Արդեն ընկույզով պատրաստված բիսկվիտը, խմորը մեր, այսպես ասած։ Մի թեթև կհարթեցնենք և կուղարկենք դեպի ջեռոց։ Ահա, ընկույզով բիսկվիտը նույնպես պատրաստ է։ Հիմա կհեռացնենք այսպես։ Տեսեք, ես լավ բիսկվիտ է ստացվել, այ այսպիսի։ Հիմա կշրջեմ ցանցի վրա, որպեսզի հովանա և կտխենք մյուս վերջին շերտը արդեն դարչինով։ Գտալից, այ այսպես, մի քիչ-քիչ։ Ահա։ Սա է մի կողմի վրա։ Սա էլ արդեն դարչինով շերտը, ուղարկենք ջեռոց։ Ահա, սա էլ դարչինով շերտը, այստեղ ունեմ 2 շերտը, լիմոնով, ընկույզով և սա դարչինով։ Հիմա սա էլ կշրջեմ այս երկաթե ցանցի վրա, որպեսի հովանա և արդեն կպատրաստենք կրեմը։ Ահա, 3 շերտերն էլ արդեն պատրաստ են լիմոնով, ընկույզով և դարչինով։ Այստեղ նախապես արդեն պատրաստել եմ կարակը և խտացրած կաթը։ Սիրելիներս, սա այն տորթերից է, որ կրեմը կարող եք պատրաստել ցանկացած տեսակի կրեմ։ Կարող եք պատրաստել խտացրած կաթով և կարակով, կարող եք պատրաստել եփովի կրեմ, նաև կարելի է պատրաստել թթվասերով և շաքարի պուդրայով, նաև կարելի է պատրաստել սերուցքով,
Ցանկացած կրեմ շատ լավ է ստացվում այս տորթի համար։ Դե ինձ սիրելիները սկսենք արդեն պատրաստել կրեմը։ Ես ունեմ այստեղ 250 գրամ կարակ և խտացրած կաթ։ Խտացրած կաթը կչափեմ ըստ իմ քաղցրության ինչքան է որ անհրաժեշտ։ Դե ինձ սկսեցինք։ Մի քիչ արելուց հետո հիմա կամանց կամանց կսկսեմ ավելացնել խտացրած կաթը։ Հիմա մի քիչ կավելացնենք վանիլին։ Այ այսպես։ Մի քիչ էլ վանիլինով կխարենք և վերջ։ Ահա, կրեմը նույնպես պատրաստեմ։ Դե ինչ, հիմա կսկսենք արդեն հավաքել շերտերը։ Այս վերևի շերտը կխանենք, կուղղացնենք։ Երորդը։ Երեք շերտերն էլ արդեն պատրաստ են և այս ավելցուկը կպատրաստենք փշրանք։ Ահա, սա այստեղ հավաքեմ։ Մի շերտը դրեցինք, մյուս շերտը դրեցի, կրեմը և հիմա լիմոնի շերտը մի քիչ կթրջենք, այ այսպես, վերջին դարչինով շերտը։ Մի քիչ կաթով կթրջենք։ Երեք լավ բարձր շերտեր են ստացվել։ Ահա, մնում է մի քիչ էլ հիմա կրեմով կպատենք։ Տորթը կրեմով պատեցինք և հիմա այս վրայից կտրած շերտերը այսպես կպատրաստեմ փշրանք, քանի որ տորթը ասորտի է, բոլոր համերը այսպես կխառնվեն իրար և տորթը արդեն կփակեմ այս փշրանքով։ Ահա, խմորը հարիչով մանրացրեցի, այսպիսի, տեսեք, լավ մանր ստացվել է և հիմա կփակենք տորթը։ Ահա, բոլոր շերտերը հավաքեցի և շերտերից կտրած այդ մասերը փշրանք պատրաստեցի և բոլոր կողքերը այսպես պատեցի փշրանքով, բոլոր համերի խառնուրդը լիմոնով, ընկույզով և դարչինով համերը, քանի որ ինքը ասորտի է, բոլոր համերը խառնվել են իրար և զարդարեցի այս տեսակ, այս ձևով, դուք զարդարեք ինչպես որ դուք ուզում եք, ինչպես որ դուք ձեզ դուր է գալիս, ցանկանում եք։ Դե ինձ սիրելիներս, հիմա այս տորթը կուղարկեմ դեպի սառնարան, կթողնեմ,
Mi hat vor khmore yev krema, aispes asats mi hat irar lezu haskanan yev ke handipenk mi 5-6 jamits kam el kthognem amboghj gisher sarnaranum yev ke katreng. Aravutyan veren katsel surchenk khmum, hesa yes u Karenam yev tortnenk portsum shat hamegh statsvel. Ena Karen arten ira mi ktor hamarya portsets hamtesets yev շատ փափուկ, շատ համեղ, համերի համադրությունը շատ լավ աստացվել ժողովուրդ ջան։ Ինձ թվում է ձեզ կհետաքրքրի, դուք էլ կթխեք, դուք էլ կպատրաստեք եւ կփորձեք։ Եվ եթե նկատում եք այսօր ինչ որ իմ տորթի 3 գույն է եւ իմ տորթը 3 գույն է եւ սուրճն է 3 գույն։ Կար կարծիքը տասա։